Հաղորդման գործընկերն է Նուրքարտը։ Հաղորդման գործընկերն է ֆինանսական համակարգի հաշտարարը։ Բարև ձեզ, սիրելի ունկնդրատեսներ եւ լրատվասերներ, դուք դիտում եք Ռազմ կոմեդի գիտահետազոտական հաղորդումը։ Այս թարգումը պետք է սկսենք մի քանի կատակով միամսյակի մասին, մարտի 8-ի մասին, բայց Հուգո Չավեսը մեր պլաները հաղթեց։ Ես այս փողկապով պետք է սկսեի հաղորդումը, բայց Հուգո Չավեսը Ես չունեի։ Հա, նարեկ ուղղակի չուներ։ Ինչևէ, եւս մեկ հերոստատիտող պակասեց Արմ կոմեդիից, բայց այս հաղորդման մեջ միևնույնն է դիտեք։ Ժողովրդավարության բում ազատության հրապարակում։ Օբաման շնորհավորեց Սերժ Սարգսյանին, ընդդիմությունը դրան դեմ է։ Արդյոք կգան վարչապետն ու քաղաքապետը ազատության հրապարակ։ ԲՀԿ-ն շարունակում է պարզաբանել ում ընկերն է։ Հյուրը ստատուսագիր հրապարակախոս։ Մարտի 2-ին տեղի ունեցավ բարևոլություն հերթական հանրավակը, որտեղ նորից հնչեցվեց անհամաձայնությունը ընտրությունների արդյունքների հետ եւ իշխանապողության պահանջը։ Բայց սկզբից պարոն Հովանեսյանը կարգի հրավիրեց չարաճճի լրագրողներին։ Լրագրողներ, գուզե քերախոսով հիմա խոսեք, ես կսպասեմ վրաբարդը։ Պարոն Հովանեսյան, անջատեցի։ Խայտարակ ես անում ես։ Ներողություն։ Բայց ընդհանրապես ջանգամը թե չեն խոսում լրագրողները, կարևորը տեսախցիները դրված են, նկարում են ու ժողովուրդը լսում է։ Չէ՞ ժող։ Դե կլսեմ, եթե լրագրողները հեռախոսներին անջատեն։ Վերադառնում ենք հանրավակին։ Ռաֆի Հովանեսյանը հրավիրեց Սերժ Սարգսյանին հրապարակ։ Համակարգացիական մեր բայթարին պատասխան տալու համար ես նրան հրավիրում եմ այստեղ հրապարակ։ Բայց դրանով ամեն ինչ չվերջացավ։ Հովանեսյանը հրապարակ հրավիրեց նաև Գորձով Վարշաբեր։ Ձեզ եւս հրավիրում եմ ազատության հրապարակ հաշվետվություն տալու համար մեր ժողովրդին։ Մի խոսքով, ինչքան Սարգսյան կա բոլորին շարքով, կարքով դեպի հրապարակ։ Քեզ դեռ չի հրավիրել Սարգսյան ջան։ Չէ, Մարգարյան ջան դեռ չի հրավիրել։ Չլինի մի հատ էլ Մարգարյան հրավիրեք։ Ազատության հրապարակ հրավիրում եմ Երևանի քաղաքապետ Դարոն Մարգարյանին։ Հրաժարական տվեք։ Սենց որ գնա կարող է Սփյուռքի նախարարին էլ հրավիրի հրապարակ։ Կարող է, բայց նախ ամեն ինչ դրվեց ժողովրդավար հիմքերի վրա հենց հրապարակում։ Այդ երեք նախին Բաշտոնյաներին, ով ուզում է իրենց հրավիրել մարդի հանկիս, հանկիս։ Ես ինձ եմ ասում, Ռաֆի հանկիս։ Մարդի, ով ուզում է մարդի 5 կամ մարդի 8, ով ուզում է մարդի 5 շուտ հրավիրել, բարձրացեք ձեր հանը։ Նույնիսկ այդ նյուանսներն է ժողովրդավար ձևով որոշվում։ Դզում է, չէ՞ ժողովուրդ։ Դե հա, բայց ես եմ։ Ինչից ես դժգոհ։ Դե որտեվ երկու ծայրահեղությունների արանքում եմ հայտնվել։ Մի կողմը կարծիքս չի հարցնում գլոբալ հարցերում, այլ մյուս կողմն էլ այնց մանր խնդիրների հետ կապված հարցերա տալիս, չեմ իմանում ինչ պատասխանեմ։ Քեզ ընտրելու հնարավորություն են տալիս ինչ-որ լրացուցիչ ժող։ Այբարտ, ավելի լավ չի լինի ինձ գլոբալ հարցերով ընտրելու հնարավորություն տաք, իսկ այդ հարավակի տեղը, ժամը որոշելու հարցում թող դիկտատուրա լինի։ Չէ։ Ամեն դեպքում հաջորդ հանդիպումը համաժողովրդական հանրակրվեի միջոցով եղավ երեքշաբթի ժողովրդի սրտով, բայց Սարգսյաններն ու Մարգարյանները երեքշաբթի օրը չեկան։ Իսկ թե ինչու չեկան, կփորձենք պարզել մեր անանուն աղբյուրից։ Աղբյուր, ինչու նրանք չայցելեցին հանրավակ։ Դե նախագահի հետ արդեն հանդիպում եղել էր Բաղրամյան 26-ում, հիմա երկրորդ անգամ հանդիպեին, որ ինչ անեին։ Իսկ վարչապետը։ Վարչապետը իմ տեղեկություններով վստահ չէր, արդյոք պարոն Հովանեսյանն իրեն լուրջ էր հրավիրել, թե կատակով։ Բայց ինչու պիտի կատակով հրավիրեր։ Իսկ ինչու պետք է լուրջ հրավիրեր։ Ապաշխարելու վարչապետը մենակ գործի է գնում ու տաղավար տոների։ Լավ, իսկ քաղաքապետը ինչու չեկավ։ Դե որ հետ եկող չկար, մենակով հավես չարեց։ Փաստորեն մարդ չեկավ։ Չէ, եկավ, փոխարենը եկավ նախկին կարոտեից թեկնածուն։ Ինչ։ Գործում էի ավելի մոտիկից տեսնել, հասկանալ ինչն է եւ կատարում այստեղ։ Եվ նորմալ է։ Դե որ կարոտեից ասում է նորմալ է, ուրեմն ամեն ինչ նորմալ է։ Եհակը ժմիգ դիտորդները հերացան, բայց գնալուց առաջ իրենց վերջին զեկույցը մեկ քայլ առաջ արեցին դեպի ընտրությունների քննադատությունը։
Սակայն երբ Աստված փակում է իշխանությունների վրա մի եվրոդուռ, նա բացում է մի ամերիկյան պատուհան։ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Բարակ Օբամա շնորհավորել է Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանին վերընտրվելու կապակցությամբ։ Աչքիս Օբամային չէին փոխանցել Ռաֆու այս ուղերձը։ Դե հիմա դա կտեսնենք, թե պարոն Օբաման ինչ կասի։ Եթե Օբաման ընդրված նախագահ գասի, ես պարոն Օբաման երկու խոսք ասեմ։ Թքեց Օբաման։ Իդեպ Օբամայի շնորհավորանքից հետո եղան հակաամերիկյան միջոցառումներ ԱՄՆ դեսպանատան մոտ, որտեղ նամակ հանձնեցին ընդդեմ շնորհավորական ուղերձի։ Ի պատասխան դրան հաջորդ օրը դեսպան Ջոն Հեֆերնը իր վիդեոբլոգում պատմեց ինչ լավ ժամանակ անցկացրել իր ամերիկյան շրջագայության ժամանակ հայ համայնքներում։ In December, my wife Libby and I visited Armenian diaspora communities in Los Angeles, San Francisco, Boston and New York. Ի պատասխան դրան ժողովուրդը ժող կբացատրես ինչ ես անում։ Տվեք Հուգո Չավեսն է մահացել, չեք իմացել։ Հա, իմացել ենք, ու ինչ ես անում։ Ցավակցական նամակ եմ գրում։ Ինտերնետով չզում գրես։ Չէ, չէ, այս դեպքում ճիշտ իսկական նամակ գրելն է, սա ավարտեմ, տանեմ Ամերիկայի դեսպանատուն, խնդրեմ հարևանին փոխանցեն։ Խիսաց պետք է լիներ։ Լավ, ժողովրդին թողնենք իր դարդի մեջ տապակվի, իսկ ընդդիմությունը այդ ընթացքում դիմեց սահմանադրական դատարան, այնպես որ դեռ չգիտենք ինչպես են ավարտվելու ընտրությունները։ Հա, մարդես, կարող է սահմանադրական դատարանը Օբամային սառը ցնցուղ անի։ Չնայած դժվար թե, բայց զադմի չկա եւ ժառանգության հաջորդ կանգառը ԲԿ-ն էր։ Ժառանգություն կուսակցության առաջնորդ Ռաֆի Հովանեսյանի նախաձեռնությամբ այսօր Բարգավաճ Հայաստան կուսակցության կենտրոնական գրասենյակում հանդիպում է տեղի ունեցել ԲՀԿ նախագահ Գագիկ Ծառուկյանի հետ։ Հանդիպման սկզբում փակ դռների ետևում տեղի է ունեցել առանձնազրույց, որից հետո պայմանավորվածություն է ձեռք բերվել հանդիպումը շարունակել արդեն ընդլայնված կազմով։ ԲՀԿ-ի հետ հանդիպումից հետո նշվեց, որ ուժերը 1-1 կհանդիպեն, կխորհրդակցեն։ Իսկ դրանից հետո ԲՀԿ-ում տեղ ունեցավ ժողով, որից հետո ԲՀԿ-ի խոսնակը սպառիչ պատմեց ինչը ոնց է։ Ես պայդրությամբ միջև ռելիս պատրաստելը կարող եմ ձեզ մտերմաբար տեղեկացնել հետևյալի մասին։ Հա, հա, լսում ենք։ Մտերմաբար լսում ենք։ Վերահաստատվեց այն քաղաքական օրակարգը, որը որ արկա է եղել երկար ժամանակ քաղաքական խորհրդի համար եւ պատգամավորական խմբակցության համար։ Չէ, ստոպ, մի օր կլինի ինչ-որ կոնկրետ մի բան լսենք։ Դա առաջում նույնիսկ հետընտրական զարգացումների մասին ամենակոնկրետ բանը սա էր։ Նախագահական ընտրությունների հետ կապված դրան առնչվող հաջորդիվ տեղի ունեցող իրադարձությունները, ամբողջ երևույթը խոսում է նրա մասին, որ կան խնդիրներ։ Կան խնդիրներ։ Բայց այլ ինչ ես ուզում, դրանից սպառիչը ինչ պետք է ասեն։ Կան խնդիրներ։ Դե նույն ձևի սպառիչը նաև պատասխանը, թե ինչու դեռ չեն շնորհավորել պաշտոնական հաղթողին։ Կարծում եմ հայաստանցիներին առաջնայինորեն, եթե ոչ գլխավորապես, հետաքրքրում է այն, թե ինչ են անում քաղաքական ուժերը, այդ թվում նաև ԲՀԿ-ն ու նրա առաջնորդը նրա համար, որպեսզի իրենց իսկ կյանքում տեղի ունենան փոփոխություններ։ Սենց մի հարց, ո՞րն է ԲՀԿ-ի դիրքորոշումը արաբա-իսրայելական հակամարտության հարցում։ Ինչ են անում քաղաքական ուժերը, այդ թվում նաև ԲՀԿ-ն ու նրա առաջնորդը նրա համար, որպեսզի իրենց իսկ կյանքում տեղի ունենան փոփոխություններ։ Իսկ եթե սենց փորձենք, ով է հիմնադրել Էրեբունի քաղաքը։ Ինչ են անում քաղաքական ուժերը, այդ թվում նաև ԲՀԿ-ն ու նրա առաջնորդը նրա համար, որպեսզի իրենց իսկ կյանքում տեղի ունենան փոփոխություններ։ Բարձր, ժողովուրդ ինչպես էս գնահատում քաղաքական ուժերի գնահատականները։ Ես կարծում եմ, որ բոլորը, այդ թվում նաև քաղաքական ուժերը հասկանում են, որ ժողովուրդը ակնկալում է փոփոխություններ։ Այսինքն հավանել եք ԲՀԿ-ի դիրքորոշումը։ Ժողովուրդը ակնկալում է փոփոխություններ։ Ժող, քանի մատ ես տեսնում։ Ակնկալում է փոփոխություններ։ Լավ, մենք մի հատ մեր փորձագետից փարցենք, ինչ է սա նշանակում։ Ինչ է կարծում ԲՀԿ-ն ինչ դիրքորոշում ունի հետընտրական գործընթացների վերաբերյալ։ Կարծում եմ, որ հիմա բոլորին առաջնայինորեն, եթե ոչ գլխավորապես, հետաքրքրում է այն, թե ինչ են անում բոլորը, որ բոլորի կյանքում փոփոխություններ լինեն։ Այդ բոլորի ջանքերը այդ թվում եւ մեր բոլորինը պետք է հստակ մատնանշեն բարեկեցիկ կյանքի հասնելու համար նպատակաուված քայլերը ներկայիս սոցիալ-տնտեսական վիճակում եւ դրանից դուրս։ Ձեր ասածից կարելի է հետևություն անել, որ տրակտոր։ Այո, միանշանակ տրակտոր։ Դ
Դասադուլը մտել է նոր աննախադեպ պատմական փուլ։ Ավելի հայտնի որպես Ստոկհոլմյան սինդրոմ, որտեղ ոստիկանության եւ դասադուլավորների հարաբերությունները սկսել են մանրից ջերմանալ։ Գարունա գնանք հոթերի վրա նստենք, ոստիկանությունը դες հյուրասիրի է, չէ՞։ Գարունան բացում անեն, չէ՞։ Համաշխարհային տրանսպորտը տրանսպորտային միջոցը մեր կողմից ուղեկցել անվտանգությունը հյուրասիրությունը մեր կողմից։ Ուտել է ոստիկանության վրա, խմիչքը ոստիկանության վրա, դուք մենակ եկեք։ Մեր ոստիկանությունը ուրիշ է, էլի։ Մանավանդ Գարնանը։ Չէ, ընդհանուր արդեն ահագին փոխվել է համակարգը։ Որ այսօրվա ոստիկանությունը երեկվա ոստիկանությունը չէ, դուք դերտել եք ասել։ Այսօրվա ոստիկանությունը բոլորը ասա, այո, բայց ոչ ապրել։ Երեկ գնում եք շարժ ընդհանրապես։ Մեր վերաբերմունքով։ Այո, մեր վերաբերմունքը այսօր լրիվ այլ է։ Դեռ մի 5-6 տարի առաջ դասադուլան էինք, կարող էինք նայենք գանգներիդ։ Իսկ այսօր արդեն էս հանգիստ խոսում ենք ու դա դեռ ամենը չէ։ Համահունչ չեն այն ժամանակին, որ ընթացքը կկատարվի։ Ես 1 տարի հետո այսօրը տեսնեք արդեն ինչ դալի փոփոխություն։ Ես տեսնում եմ այդ անընդհատ ինքնակատարելագործման գործընթացը գնում է։ Իսկ հիշում եք 10 տարի առաջվա բուհական, գողական բազարները։ Այ հիմա տեսեք այսօր ինչպես են վիճում ուսանողները։ Եվ ինչպես են դա համակարգում ոստիկանները։ Բայց դուք սկսեցիք մտածել, ինչից եք խոսում։ Ո՞նց ասացիք ասել։ Հիմա քո մասին մի հատ բաց կարծի կար դա այդ դեպքում դրանից կվերամ։ Որովհետև այս հա ժամանակ ինչ քեզ շփվեցի, իմ ու չեք կարող Բադելն եմ, ոստիկանը կանխում է մի տղու կողմից մեկ այլ տղուն վատ բան ասելու վտանգը համասարանի բակում։ Սա իմ երազանքների ոստիկանությունն է ու վերջ։ Ոստիկանության ոսկի լինելը գնահատեց դասադուլավոր մի տատի։ Կեցի Հայաստանի ոստիկանությունը։ Կեցի Հայաստանի երիտասարդությունը։ Կեցի Հայաստանի Զարթոնք ապրող քաղաքացին։ Կեցը ոստիկանություն, երիտասարդություն եւ Զարթոնք ապրող քաղաքացի երամիասնությունը։ Կեցը Հայաստանի Հանրապետությունը։ Հավազգեն։ Տղեկ, ես էլ եմ ուզում միանամ դասադուլին, բայց չգիտեմ, որպես դասադուլին դեմ թե կողմ։ Դե նայած ինչ ես ակնկալում այդ ամեն ինչից։ Դե առաջին գիծ եմ ուզում լինեմ, ու նենց որ բոլորը սարեն ինձանից։ Հավազգեն ջան, դերում որպես ախլքալակցի ուսանող պետք է միանաս։ Հա, ճիշտ է, դե դիրեղ եք տեից։ ԲՀԿ-ն շարունակում է պարզաբանել ում ընկերն է։ Հյուրը ստատուսագիր հրապարակախոս։ Հանրապետականները այս շաբաթ ձեռքը բաց չէին թողնում ժողովրդի զարկերակից։ ՀԿ խմբակցության ղեկավար Գալուստ Սահակյանը ներկայացրեց հիմնական մտահոգությունները։ Մենք վախենում ենք, որ նորից մեր ժողովուրդը հիասթափված միտինգների տունը պետք է նստի։ Ահա, ինչ кайֆա։ Ինչ որ մեկը մտածում է ժողովրդի մասին։ Ժողովուրդ ու լսեցիր։ Հա։ Բայց ինչ ես մտածում։ Այ մարդ թողեք թող ավարտի այդ մարդը, քեսից կտրում եք, հարցում եք ինչ ես մտածում։ Կարո ռեֆորմա առաջարկում։ Լավ, լավ։ Մենք վախենում ենք, որ նորից մեր ժողովուրդը հիասթափված միտինգների տունը պետք է նստի։ Դրա համար ասում ենք, մենք ռեֆորմներ ենք իրականացնելու։ Ընդդիմությունը կանխում է այդ դիմությունը մեծ դերակատարում։ Ուզում ենք այդ դերակատարումը օգտագործենք։ Վերահսկողական ֆունկցիաներ որոշենք, որպեսզի դուք ունենաք որ ոլորտներում, ինչ ոլորտում եք ուզում աշխատել։ Միրոպե վերահսկիչ դեր, գուցե ինչ որ հանձնաժողով տանք ընդդիմությանը։ Ասենք էթիկայի հանձնաժողովը։ Չէ, չէ, դա նոր էին խլել ընդդիմությունից, բայց մենք չենք խանգարի, դուք ասեք։ Ինչ եք անելու, եթե ժողովուրդը ոտքի ելնի օրինակ։ Բացի 90-ական 88 թվականից երբեք ժողովուրդը ոտքի չի կանգնել։ Պարզապես ընդդիմադիր ուժերը փորձել են կամ քաղաքական ուժերը փորձել են ժողովրդի վիճակից ելնելով ժողովրդին ոտքի հանել անբնական ճանապարհ։ Տենց բան կա։ Անբնական ճանապարհը ո՞րն է։ Դա երևի վատ ընտրությունները։ Դա բնականն է։ Լավ, դու գիտես, մենք չենք խառնվում քո ու Գալուստ Գրիգորիչի գործերին։ Այ
Այսօր Արմ Կոմեդիի հյուրն է մարդ, որը օրը 15-ից 20 անգամ մեզ ուրախացնում է իր Facebook-յան ստատուսներով, ստատուսագիր հրապարակախոս Մուրադ Թումանյանցը, բարև ձեզ։ Բարև ձեզ, վերջապես ֆայմեցիք, հա, ինձ հրավիրեք։ Դե պաստորեն։ Լավ, մեզ ու որոշ Facebook-ից մազապուրց եղած հեռուստատեսողներին կպատմենք նախ ստատուսը ինչ է։ Նախ ասեմ, որ Facebook-ից մեկա չեք փախնի, ինչ էլ անելու եք, վերջը։ Facebook-ն է, որ արագացրեք, մտեք։ Ստատուսը տենց կարճ գրություն է, որտեղ իմ նման մարդիկ արտահայտում են իրենց հանճարեղագույն մտքերը, հանճարեղագույն բանը գրում են կարճ հասկանալի ձևով ու մարդիկ ծառացում են իմ մեջ, լայքում են այդ ստատուսները, դնում են իրենց կայքերում, շեյր են անում։ Օրինակ կբերեք ձեր վերջին հանճարեղագույն ստատուսներից մեկը։ Դե օրինակ երեք ձյուն եկա, որ այդ կապակցությամբ ես գրեցի այս ստատուսը։ Այս ձմերը ոնց որ են անհամ հյուրերից լինի, որ չեն ուզում գնալ։ Կամ էլ գարունը քնած ամնացել։ Գրեցի ու գնաց, մի 300 հատ լայք, բլոգ նյուզը խառը սկսեցին այդ վերցնել իրանց կայքերում դնել, լրատվական կայքերը սկսեցին դրա մասին նյութ գրել, վերլուծական նյութ գրեցին, ահա այս մարդը Facebook-ում էս ինչն ասել, ու տենց սկսեց տարածես մի քանի տուզիկ դեմքել կա բան, այսին մի երկու բար փոխեցին, որպես իրանց ստատուս ներկայացրեցին, դա լինում է ստատուսային ծովահեններն են դրանք։ Ինչու ենք մենք այդքան կարևորում ստատուսները, կարծես բավական պարզունակ ստատուս էր, չէ՞։ Նախ թույլ տվեք չհամաձայնվել ձեր կարծիքի հետ, Սերգեյ ջան, պարզունակը տատը տա, երկրորդ էլ ստատուսը այդ մեր օրվա գրականությունն է, 21-րդ դարն է, մարդիկ էլ ժամանակ չունեն է դնեն գիրք, բան կարդան, այսօրվա պոեզիան այդ ստատուսներն է, դա այսօրվա բողոքն է, այսօրվա կայցն է, այսօրվա կիրքն է, և մենք սոցիալական ցանցերի աշուղներն ենք, ու օրինակ Չավեսը մահացավ, չէ՞, երեք, ով առաջինը դրա մասին ստատուս գրել, այդ ստատուսը տարածվել էր ու բնականաբար ես Չավեսի մասին էլ գրեցի։ Իոսիֆ Վիսարիոնովիչ Չավես։ Զգում ես, երեք բառով համ նուրբ ակնարկեցի, որ Ստալինի հետ նույն օրն է մահացել, համ բնութագրեցի ամբողջ Վենեսուելայի ռեժիմը, ասես սա պոեզիա է, Սերգեյ։ Իսկ ինչ խորդ կտակ սկսնակ ստատուս գրողներին։ Միշտ մունատ եկեք, Ժորժ ջան, ազգը մունատ շատ է սիրում, մաքսիմալ մունատ եկեք ու հնարավորն է սարակ։ Օրինակ երեք էպոսագետին ձերբակալեցին, վարքյաններ չանցավ, ես արդեն մունատով ստատուս գրեց։ Հիմա ինչ, պիտի ասեն էպոսագետն էլա քաղ բանդարկյալ։ Իդեպ այսպես մունատով դեմքով ստատուսը գրելը շատ օգնում է, որ ստատուսը լավ ստացվի։ Շուտով ժամանակն առնելու Խուլիո Իգլեսիասի մասին ստատուսներ գրել, նենց էլ բարախախ աղաչող անուն ունի, նենց որ պարապեք Իգլեսիասի վրա, ու կարևորը շատ կպեք, այսքան մարդուն դաժան կպնում եք, ձեր թռնում եք դեմքին, այնքան ստատուսը տարածվում է։ Չգիտեմ, ամեն դեպքում ես կարծում եմ, որ գերագնահատված են ստատուսները։ Ես ձեր տուզիկ դիրքորոշումը դեռ երեկ էի կանխատեսել ու կանխարգելող ստատուս արդեն գրել եմ։ Այս Սերգեյ Սարգսյանը շատ անհամ չէ չեղավ։ Արմ կոմեդիան հրավիրել, ինչ պետք է խոսամ այդ տափակների հետ, չէ չեղավ։ Սերգեյ Սարգսյան։ Ոչ մի անձնական բան, Սերգեյ ջան, զուտ թռա դեմքի, ժողովրդի լեզվով ասած, ունքերիցդ կախվեցի, բայց իմ գործը։ Իսկ ստատուս գրողների մոտ մտքերի ճգնաժամը լինում է, ու ինչպես կարելի է դա հաղթահարել։ Ահ, ինչպես եւ բոլոր արվեստագետ մարդկանց մոտ, այո, մեր մոտ էլ են լինում ճգնաժամներ, որ մուսան փախնում է, այս ժամանակ ես որպես կանոն քֆրտում եմ Ամերիկային, դա միշտ ոնց որ փորձված բան է, էլի։ Օբաման լավ կաններ իրենց լրտես գրանտակերներին շնորհավորեր։ USL են թեթևներից էր։ Բայց բաժակի վրա USAID չէր գրած։ Ահ, լրագրողները ասում են շուտ ստատուս գրի, որ նյութ կարողանան գրենք, ներողություն։ Լավ, մեր հյուրներ Մուրադ Թումանյանցը, որը վստահ իմ հիմնական թարախ ստատուս է գրում մեր մասին։ Արդեն գրեցի։ Էպոսագետը, այո, գիտեմ, ոչ մեկ չէր սպասում, որ մոտակա 4.5 տարվա մեջ նորից կտանք այդ անունը, բայց ինչ արած։ Էպոսագետին Բերման են ենթարկել Պարուր Հարիկյանի վրա կաֆելշիկի միջոցով կյանքից զրկելու անօրինական փորձ կազմակերպելու մեջ մեղադրանքով։ Գիտենք, մի փոքր սյուրա հնչում լուրը, բայց գործը լուրջ է, դրանով զբաղվում է ազգային անվտանգության ծառայությունը։ Բառը ապրծը բռնի օկտոբերից։
Սեթրակյանի փաստաբան Ալեքսանդր Սիրունյանը Ազատություն ռադիոկայանին փոխանցեց, որ իր պաշտպանյալը մեղադրվում է քրեական օրենսգրքի 305-րդ հոդվածով պետական, քաղաքական կամ հասարակական գործչի սպանություն։ Հիշեցնենք, որ ճարտարապետ Կասկածյալը մի պահ ասում էր, որ իրեն հավանաբար ընտրությունից հետո կբանտարկեն, բայց ընտրությունների օրը ջրեց ինքն իր ասածը։ Վերջին շրջանում շատ է այսպես աղմուկ բարձրացում ձեր հնարավոր ձերբակալության անի մասին։ Չէ, անի մասն է։ Իսկին դուք բացառում եք այլևս որ ես ասացի որ կարող դիկուսը ունեն տես ծրագիր ու ասել են որ մի բանա թե իրանք ինչ են ծրագրում մի բանա թե ինչ կստացվի դրան։ Բայց թե ոնց որ ստացվեց, հա։ Բնականաբար գործի վերաբերյալ մտահոգություն հայտնեց Հայաստանում հավատարմագրված Յուպիտերի հյուպատոսարանը, հանձինս հյուպատոս ճարտարաշինուս էպոսի։ Յուպիտերի կառավարությունը կոչ է անում անհապաղ ազատ արձակել մեր քաղաքացի Վարդան Ժորժիկովիչին։ Այլապես չենք բացառում, որ Հայաստանից տուն կևակուացնենք նաև Արման Մելիքյանին և Արամ Հարությունյանին։ Եվ սա դեռ ամենը չէ, ազգային անվտանգություն ասա։ Հասկացա։ Գործի հետ կապված մտահոգություն է հայտնել նաև Բարակ Օբաման։ Ես չեի ասի մտահոգություն։ Շնորհավորում եմ Հայաստանի իշխանություններին ճարտարապետ թմբկահարի ձերբակալման կապակցությամբ։ Կարծում եմ, սա մեկ քայլ առաջ է բոլոր հարցերում։ Դե առաջում սպասենք, տեսնենք ինչ է լինելու, իսկ այս պահին շփվենք եղանակի տեսության տղու հետ։ Սոլակ, ինչ կա։ Տեսել եք ինչ ձյուն է եկել։ Հա դե պատմի, ինչ է սպասում, երբ է հալվելու։ Վերնեք ձեր հավեսին։ Արագույթս հեչ լավ չէ։ Ինչու՞։ Դե գիտեք, այս ձյան պատճառով քանի հազարի գրազ եմ կրվել։ Մարդ չի կարում էլ այդ Yahoo-ի վստահի։ Իսկ այն կոմեդին այսօր այսքանն էր։ Վերջում դիտեք վիդեո բոցը։ Հույս ունենանք, որ առաջիկայում կունենանք առավել ադեկվատ կառավարություն, և այս նախագծերը մենք նորից դներ ենք շրջանառության մեջ։ Ինչ Զորաբյան, որ դուք մեկ-մեկ զանգում եք, համապատասխան պարոն Ծառուկյան, ոնց քվեարկենք։ Ուրեմն ես բոլորիդ ներկայությամբ եմ ասում, ամենակարևորը ինձ մի հարցրեք։ Has such teeth, dear, and it shows them a pearly white. Just a jackknife wears all of my kid, the baby, and he keeps them out of sight. Ախր բայց հստակ գրած էր Սնեգը նի բուդիտ. Ոչինչ, ոչինչ, կյանքը պատահում է. Բայց ինչ իմացար որ ձունա գալու։ Դե որ դու ասեցիր 100% ձուն չի գալու, տենց էլ մտածեցի, որ կա, չկա, մի բան կա, վսյոտը կի։